Շարունակում ենք թողարկումը։ Գյումրու ամխիթար վիճակում հայտնված փողոցներում վերջապես փոսալցման աշխատանքներ են տարվում։ Նախորդ տարիների նման այս տարի նույնպես չի նախատեսվում որևէ փողոցում հիմնանորոգման աշխատանքներ իրականացնել։ Պատճառն ըստ պատասխանատուների համապատասխան բյուջեի բացակայությունն է։ Տարիներ շարունակ երկրորդական փողոցներն անտեսված են մնում։ Փոխարենն ամեն տարի նույն գլխավոր փողոցներում փոսալցման աշխատանքներ են տարվում։ Իսկ մինչին աշխատանքների մեկնարկը մեքենաները հասցնում են հայտնվել առաջացած փոսերում, ինչն էլ երբեմն վթարաբտանգ իրավիճակ է ստեղծում։ Նոր փոսեր հին խնդիրներ գյումրեցիները երազում են տեսնել քաղաքն առանց փոսերի, ինչը սակայն դեռ տեսանելի չէ։ Գյումրիում առկա հիմնախնդիրների շարքում իր ուրույն տեղն ունի այսպես ասված փոսային նորոգումները։ Տարիների ընթացքում քայքայված ու շարքից դուրս եկած փողոցները տարբեր տրամաչափերի փոսերով պատուհաս են դարձել ոչ միայն վարորդների, այլև բնակիչների համար։ Այս դեպքում մնում է միայն աշխատանքներ իրականացնել ունեցած հնարավորությունների սահմաններում։ Տեղական բյուջեից հատկացված միջոցներով Գյումրիում ընդնանում են միայն փոսային նորոգումներ։ Ծավալը շատ մեծ է, մոտ միլիարդ դրամի հասնող ծավալ։ Կապիտալ վերանորոգման փողոցների վերակառուցման աշխատանքների մասին է խոսքը։ Վերանորոգման ծրագրում ընդգրկված են Շիրակացի Սարյատ-Նովա փողոցները, կենտրոնական հրապարակներն, ինչպես նաև Երևանյան Խճուղին։ Ասենք որ նշված գրեթե բոլոր փողոցներում էլ փոսալցման աշխատանքները կրում են ամենամյա բնույթ։ Հաջորդ քառնանը ցյան հալվելուն հետ մեկտեղ նորանոր փոսեր են ի հայտ գալիս նշված փողոցներում, սակայն մասնագետները հավաստում են, որ դրանք ոչ թե նախորդ տարվա նորոգված հատվածներն են քանդվում, այլ նորերն են հայտնվում, քանզի Գյումրու և ոչ մի փողոց կապիտալ վերանորոգման չի ենթարկվել վաղուց։ Սայատնովա փողոց են տանուր մագերեսով, մենք չենք վերանորոգում, տեղ-տեղ որտեղ որ փչացած է, դեպքում ես տարի ես մետ հատվածն ենք վերանորոգում, հաջորդ տարի կողքն ենք վերանորոգում։ Գյումրիում ասֆալտապատ փողոցներ տեսնելը վերածվել է փոքրիկ երազանքի, դրանք ամեն տարի ասֆալտապատվում են, սակայն քարնանքալուն պես հայտնվում են հին ու կոտրված դաշտակի առջև։ Քանդված փողոցներով վարորդները պետք է հատուկ վարպետություն ու ճարպկություն ցուցաբերեն, որպեսզի կարողանան երթևեկել, հակառակ պարագայում կհայտնվեն փոսերի մեջ։ Փողոցների վիճակը անբարով վիճակ է, չենք կարա տրանսպորտը քշենք, ճարտում ենք ամբողջ տրանսպորտը։ Փողոցները մեզ ծնդիր փողոց է, թող սարկեն, ինչ չեն սարկե, մենակ սե փող արլելու տեն են։ Ոչ մի փողոց չկա նորմալ փողոց քշելու, իրեք հատ փողոցունի կլենականը, իրեք փողոցնը ճարտված են, հնարավոր չէ, մեկենան են ենք մենակ ճարտում, ուրիշ ոչինչ։ Եթե փողոցները վերանորոգվեն շինարական նորմերին համապատասխան, ապա կոնե 2-3 տարի չեն քանդվի, ասում են վարորդները։ Ըստ պատասխանատուների շինաշխատանքները կատարվում են սահմանված չափանիշներին համապատասխան, ավելին հատուկ ուշադրություն է դարձվում ասֆալտի որակին։ Բոլոր տեղերում մենք 5 սանտիմետր ենք անում, որ նոր խորունգ է, նորից են կրկնում, որ նոր խորունգ է, փոսը ավելի խորն է, ասենք 10 սանտիմետր, 7 սանտիմետր է, մենք այդտեղ շիբին ենք լցում, բայց ասֆալտի բաժին 5 սանտիմետր թողնում ենք։ Քանդվել է արտովսը, որտեղ շատ քիչ են ասֆալտ լցնում, շիբինը շատ են լցնում, ասֆալտը 2 սանտի, դա քանդվելու ենթակայ է։ Որակը որ շինեն, սպես չի եղնի։ Առաջ էր որակ, Աղջիկյան հմի որակ գոյություն չունի։ Վարորդները նման մասնագիտական որակավորում չունեն, ասֆալտը իր նորմալ վիճակի մեջ է, նորմալ պարունակություններ ունի և նորմալ աշխատանքներ են տանում են։ Նշենք, որ փոսային նորոգումները վերաբերում են միայն կենտրոնական փողոցներին, ոչ նախորդ, ոչ էլ այս տարի Գյումրու երկրորդական փողոցների փոսային նորոգում չի նախատեսվում իրականացնել։ Ամեն դեպքում այս փողոցները փոսային նորոգումներով վերականգնել հնարավոր էլ չէ, անհրաժեշտ է կապիտալ նորոգում, ինչի համար տեղական բյուջեն համապատասխան գումարներ չունի։ Երկրորդական փողոցների հարցի արժեքը կազմում է մոտավորապես 5-ից 6 միլիարդ դրամ, քաղաքային բյուջեն նման ծավալ չի կարող իրագործել։ Անում են ժամանակավոր միջոցառումներ, խճապատման, այլ միջոցառումների տեսքով, բայց փողոցային ցանցի վերակառուցում բնականաբար ոչ ոք չի կարող սպասել։ Առավել զգոն և միևնույն ժամանակ առավել ուշադիր պետք է լինել հատկապես գիշերը կենտրոնական փողոցներին հարակից երկրորդական փողոցներով քայլելիս, այլապես վնասվածքներից խուսափել պարզապես անհնար կլինի։ Էլիզա Ֆրանգուլյան, Արթուր Մաշկարյան, Ազդարար։